Բարի երեկո, հարգարժան հյուրեր, տիկնայք եւ պարոնայք։ Ձեզ ողջունեց միջազգային մրցույթի դափնեկիր, ջութակահար Վարդան Օրուլյանը։ Համազգային վստահություն խորհուրդը ջերմորեն ողջունում է ձեզ եւ մաղթում է շատ-շատ հաճելի երեկո։ Խորհուրդը ամեն տարի իրականացնում է փորձագիտական ուսումնասիրություններ եւ կոնտենտ վերլուծություններ։ Այսօրվա միջոցառումը նվիրված է այն ապրանքանիշերին եւ ընկերություններին, որոնք իրենց ակտիվ գործունեությամբ ձեռք են բերել բարձր վարկանիշ եւ արժանացել ոսկե դափնի վստահելի ապրանքանիշ մրցանակի։ Այս երեկո ոսկե դափնի մրցանակները կհասնեն իրենց արժանի տերերին։ Այդ պատվավոր առաքելությունը կիրականացնեն Համազգային վստահության խորհրդի 4 անդամ փորձառու մասնագետներ, ովքեր ոսկե դափնի մրցանակը կհանձնեն որպես վստահության, նվիրումի եւ բարձր գնահատանքի խորհրդանիշ։ Եվ այսպես ոսկե դափնի ամենամյա մրցանակաբաշխությունը հայտարարում ենք բացված։ Մրցանակները կհանձնի Համազգային վստահության խորհրդի նախագահ, Բիզնես Նյուս ընկերության տնօրեն Աստղիկ Խաչատրյանը։ Համեցեք։ Բարի երեկո, հարգելի հյուրեր, սիրելի մրցանակակիրներ։ Համազգային վստահություն խորհուրդը ողջունում է ձեզ, ցանկանում է լավ տրամադրություն։ Անձնական կյանքում ցանկանում ենք հաջողություններ, առողջություն, աշխատանքում նոր ձեռքբերումներ եւ թռիչքաձև աճ։ Շնորհավորում ենք բոլորիդ նախապես եւ մաղթում լավ երեկո։ Եւ այսպես մեր առաջին անվանակարգը որակյալ, հարմարավետ եւ նորաոճ կոշիկներ արտադրող, բարձր վարկանիշ ունեցող հայկական արտադրանք։ Ուշադրություն էկրանին։ Սալի ընկերությունը ներկայացնում է բարձրորակ հայկական կոշիկներ բնական կաշվից, որոնք հարմար են բոլորի ճաշակին։ Այս տարի ընկերությունը նշում է հիմնադրման 34-ամյակը, ամրապնդելով դիրքերը հայկական շուկայում որպես կոշիկի եւ նրբաճաշակության խորհրդանիշ։ Սալին ներկայումս ունի 4 բրենդ՝ Սալի ամբողջ ընտանիքի համար, Սալի Kids երեխաների եւ պատանիների համար, Սալի Պրեմիում բարձրորակ տոնական կոշիկներ եւ Իգնատյան բարձր դասի տղամարդկանց կոշիկներ։ Բրենդի ամբողջ տեսականին հասանելի է խանութ սրահներում եւ առցանց sali.am կայքում։ Ընկերությունը տրամադրում է առաքում ամբողջ Հայաստանում եւ 120 օրվա երաշխիք, իսկ հարմարավետությունն ու նրբաճաշակությունը մնում են հիմնական չափանիշներ։ Սալին շարունակում է բավարարել յուրաքանչյուրի ճաշակը ոճի, հարմարավետության եւ որակի համադրությամբ։ Սալի ընկերություն։ Մրցանակը ստանում է Սալի ընկերության տնօրեն Սասուն Իգնատյանը։ Երկու խոսք Սալի ընկերության մասին։ Սալի ընկերությանը մենք ուսումնասիրում ենք արդեն 12 թվականից եւ միմիայն նորություններ, նոր ձեռքբերումներ, ճկուն ակցիաներ, լավ սպասարկում, մի խոսքով կայուն զարգացող ընկերություն։ Եթե մեզ խորհուրդ են հարցնում, ապա Սալի։ Շնորհակալ ենք բարձր գնահատականի համար։ Այս մրցանակի հետևում թաքնված է մեծ թիմի մեծ աշխատանք եւ սրտանց ուզում եմ ասեմ, որ ավելի քան 10 տարի մեր ընկերությունը հանդիսանում է խոշոր հարկատու եւ նաեւ մեր աշխատանքով օգնում ենք մեր երկրի զարգացմանը։ Մեր հաջորդ անվանակարգը երկարամյա գործունեություն ծավալող, որակյալ կահույք արտադրող վստահելի ընկերություն։ GR Group ընկերությունը հիմնադրվել է 1998 թվականին և շուրջ 3 տասնամյակ շարունակ գործում է շինարարության և կահույքի ոլորտում։ Այս տարիների ընթացքում ընկերությունը դարձել է վստահելի անուն շնորհիվ իր փորձառության, որակի և անընդհատ զարգացման։ GR Group-ը զբաղվում է շինարարությամբ, մետաղապլաստե, ալյումինե և փայտյա դռների ու պատուհանների արտադրությամբ, ինչպես նաև կահույքի պատրաստմամբ։ Բացի սեփական արտադրությունից, ընկերությունը ներմուծում և ներկայացնում է արտասահմանյան բարձրակարգ կահույք, ապահովելով հաճախորդների լայն ընտրություն և ժամանակակից լուծումներ։ Ներկայացված են ննջասենյակի, հյուրասենյակի, ճաշասենյակի և փափուկ կահույքի բազմազան մոդելներ, ինչպես նաև մահճակալներ, սեղաններ, աթոռներ ու դարբնագործական աշխատանքներ։ Կարելի է գտնել ինչպես տեղական արտադրության, այնպես էլ ռուսական առաջատար բրենդների հավաքածուներ։ GR Group-ի գործունեությունը ղեկավարում է հիմնադիր և գործադիր տնօրեն Ռոբերտ Զաքարյանը, միշտ հավատարիմ մնալով ընկերության գլխավոր սկզբունքին՝ առաջարկել որակ, հարմարավետություն և գեղեցիկ դիզայն յուրաքանչյուր ընտանիքի համար։ GR Group ընկերություն։ Մրցանակը ստանում է GR Group ընկերության վաճառքի բաժնի ղեկավար Լևոն Զաքարյանը։ Երկու խոսք GR Group-ի մասին։ GR Group ընկերությունը ունի 30 տարվա պատմություն, այն ևս կայուն զարգացող ընկերություն է, անընդհատ նորագույն լուծումներ, նոր մոդելներ, ժամանակին համահունչ քայլում է ընդառաջ և համալրում իր արտադրանքը։ Ես կարճ կասեմ, շնորհակալ եմ բարձր գնահատանքի համար։ Մերսի։ Մեր հաջորդ անվանակարգը մսամթերքի ոլորտում բազմատեսակ որակյալ արտադրության գերազանցություն։ Դիտենք տեսանյութը։ Միասին ստեղծել ենք։ Միասին անհանգստացել։ Միասին հուզվել ենք։ Տոնել և ուրախացել ենք։ Շնորհակալ և հպարտ ենք, որ դարձանք ու մնացինք ձեր առօրյայի մի մասը։ Աթենք, 30 տարի մեկ սեղանի շուրջ։ Մրցանակը ստանում է Աթենք մսամթերքային ընկերության բրենդ մենեջմենթի բաժնի ղեկավար Հայկ Հայրապետյանը։ Եթե նկատում եք, ինչպիսի ընկերություններ են մեր երկրում, ինչպես են նրանք հզորացնում երկիրը, ունեն քանի տարվա պատմություն։ Մեր ուսումնասիրությունների ընթացքում արդեն որերորդ տարին է, պարզ է դառնում, որ ժողովրդի ամենասիրելի մսամթերքը դա Աթենք մսամթերքն է։ Շնորհակալ եմ մրցանակի համար, շնորհակալ եմ կազմակերպիչներին։ Այո, մենք զարգանում ենք, զարգացումը կայուն է, ունենք նոր ձեռքբերումներ, արդեն մեր թիմը 1500-ից ավելն է, ունենք նոր գործարան, որը որ տարածաշրջանում ամենամեծն է։ Մեր ամենակարևոր հաջողության գրավականն էլ մեր հաճախորդամետ լինելն է, որի համար ստացել ենք այսօր մրցանակ։ Շնորհակալ եմ բոլորիցդ։ Անվանակարգ անվտանգության ծառայության մատուցման ոլորտում բարձրակարգ և պրոֆեսիոնալ ծառայություններ իրականացնող փորձառու և առաջնակարգ վստահելի ընկերություն։ Այսօր որպես գործադիր տնօրեն պատիվ ունեմ ներկայացնելու Արմոբիլը, ընկերություն, որը արդեն 25 տարի բարձրակարգ և պրոֆեսիոնալ անվտանգության ծառայություններ է մատուցում Հայաստանում։ Երբ մենք խորհում ենք մեր անցած ճանապարհի մասին, մենք հպարտանում ենք այն վստահությամբ և հուսալիությամբ, որը ձեռք ենք բերել մեր հաճախորդների շրջանում։ Մեր նվիրվածությունը նորարարությանը եւ առաջատար լինելուն մղում է մեզ զարգանալ եւ զարգացնել անվտանգության ծառայությունների ոլորտը Հայաստանում։ Երբ մենք նայում ենք դեպի ապագա, մենք ոգևորված ենք շարունակելու այս ժառանգությունը, ուսումնասիրելով նոր հնարավորություններ եւ ընդլայնելով մեր հասանելիությունը։ Շնորհակալություն մեր ծառայությունների նկատմամբ ձեր շարունակական աջակցության եւ վստահության համար։ Միասին մենք առաջ կգնանք, սահմանելով որակի նոր չափանիշներ։ Մրցանակը ստանում է Արմոբիլ ընկերության գործադիր տնօրեն Երվանդ Այվազյանը։ Արմոբիլ 25 տարի։ Ուրեմն Արմոբիլը բազմաթիվ անգամ արժանացել է մրցանակների, որպես վստահելի գործընկեր, որպես որակյալ ծառայություններ մատուցող ընկերություն, նա անընդհատ ընթանում է առաջ ժամանակին համահունչ, Արմոբիլին վստահում են։ Շնորհակալություն վստահության համար, շնորհակալություն այս գեղեցիկ երեկոն կազմակերպելու համար։ Շնորհավորում եմ Արմոբիլի ամբողջ թիմին հիմնադրման 25-ամյակի կապակցությամբ եւ շնորհակալություն ձեզ։ Մեր հաջորդ անվանակարգը անվտանգ եւ հարմարավետ միջավայրեր ձևավորող, միջազգային ստանդարտներին համապատասխան լուծումներ առաջարկող, որակյալ համակարգեր նախագծող վստահելի ինժեներական ընկերություն։ Ուշադրություն էկրանին։ VAW Engineering ընկերությունը 2013 թվականից առաջարկում է նորարար եւ հուսալի լուծումներ խոշոր ինժեներական համակարգերում։ Ընկերության ամենամեծ ուժը հավաստագրված մասնագետների թիմն է, ովքեր ունեն խորը գիտելիքներ, բազմամյա փորձ եւ պատրաստ են իրականացնել նույնիսկ ամենաբարդ եւ երկարատև նախագծերը։ Ձեռնարկությունը մասնագիտացած է օդափոխության, ջեռուցման եւ հովացման համակարգերի, հակահրդեհային եւ անվտանգության ցանցերի, բարձրավոլտ եւ թույլ հոսանքի էլեկտրական համակարգերի, ջրամատակարարման ու կոյուղու, ինչպես նաեւ ավտոմատացման նախագծերի եւ մոնտաժի ոլորտներում։ Յուրաքանչյուր նախագիծ սկսվում է մանրակրկիտ վերլուծությամբ, ապահովելով բարձր որակ, էներգոարդյունավետություն եւ երկարաժամկետ կայունություն։ VAW Engineering-ի նպատակն է ստեղծել անվտանգ եւ հարմարավետ միջավայրեր, կիրառելով միջազգային ստանդարտներին համապատասխան ժամանակակից լուծումներ։ VAW Engineering-ը պարզապես կառուցող ընկերություն չէ, այն ձևավորում է վստահելի համակարգեր, որոնք բարձրացնում են շենքերի արդյունավետությունն ու երկարացնում դրանց շահագործման ժամկետը։ VAW Engineering ընկերություն։ Մրցանակը ստանում է VAW Engineering ընկերության համահիմնադիր տնօրեն Վահագն Հակոբյանը։ Կենսամակարդակի զարգացման հետ զարգանում են մեր ընկերությունը։ Ձեր ընկերությունը այն բարդագույն լուծումներ առաջարկող ընկերությունն է, ով կատարում է համապարփակ ծառայություններ որակով եւ գերազանց։ Շնորհակալ եմ նախ կազմակերպիչներին վստահության համար եւ կարևորը, ամենակարևորը իմ թիմին։ Անվանակարգ։ Տնաշինության ոլորտում ժամանակակից, արագ եւ հուսալի մոդուլային տներ կառուցող վստահելի ընկերություն։ Ամեն օր աշխարհում աճում է պահանջարկը արագ եւ հարմարավետ տների նկատմամբ, եւ Հայաստանում այս նորաձև ուղղությունը ներկայացնում է Մոդուլ տուն ընկերությունը։ Նորարար մոդուլային տները պատրաստվում են էկոլոգիապես մաքուր փայտանյութից եւ ապահովում են բարձր ջերմամեկուսացում, ջրամեկուսացում, ձայնամեկուսացում և սեյսմակայունություն։ Արագ կառուցվող այս տները հիանալի լուծում են ինչպես հյուրատների ու հանգստյան գոտիների, այնպես էլ աշխատավայրերի և մշտական բնակության համար։ Մոդուլ տունն առաջարկում է ծառայությունների ամբողջական փաթեթ՝ նախագծում, նախահաշվարկ, երկաթյա կարկաս, տանիքի մոնտաժ, կոմունիկացիոն համակարգեր, էլեկտրամոնտաժ և ներքին հարդարում։ Հարկավոր է միայն ընտրել ձեր նախընտրած տունը, իսկ ընկերությունն այն կկառուցի արագ, որակյալ և հարմարավետ։ Մոդուլ տունը դարձնում է ձեր երազանքի բնակարանը իրականություն, ժամանակակից, հարմարավետ և ամբողջովին ձեզ հարմարեցված։ Մոդուլ տուն ընկերություն։ Մրցանակը ստանում է Մոդուլ տուն ընկերության տնօրեն Կարեն Քալանթարյանը։ Այսօր քաղաքակրթության զարգացման հետ աճում է հասարակության հետաքրքրությունը էկոլոգիապես մաքուր արտադրանք, ապրանք ունենալու համար։ Դուք հենց այն ընկերությունն եք, ով այսօր արագ, հարմարավետ, այս պրոբլեմատիկ աշխարհում առանց ստրեսների կառուցում եք տներ և ուրախացնում եք բոլորին։ Շնորհավորում եմ ձեզ։ Բարի երեկո բոլորին։ Նախ և առաջ շնորհակալություն վստահության համար։ Շնորհավորում եմ բոլորին մրցանակների ստանալու կապակցությամբ։ Մեզ բարի երեկո։ Անվանակարգ. Հացաբուլկեղենի ոլորտում որակյալ հացամթերք արտադրող, կայուն զարգացող ընկերություն։ Պանո ընկերությունը հիմնադրվել է 2013 թվականին և մասնագիտացած է հացի, հացաբուլկեղենի և հրուշակեղենի արտադրության մեջ, մատակարարելով ինչպես հորեկա սեգմենտին, այնպես էլ մանրածախ և մեծածախ առևտրի կետերին։ Վերջին տարիներին ընկերությունը հաջողությամբ ընդլայնել է գործունեությունը հումքի ներմուծման ոլորտում, ամրացնելով իր դիրքերը շուկայում և այժմ հանդիսանում է Պյուրատոս միջազգային ընկերության պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում, ապահովելով հայ շուկայի համար բարձրորակ հումք և փորձառություն։ 2019 թվականին Պանոն արժանացել է համազգային վստահության մրցանակին, որպես տարվա ապրանքանիշ, ինչն ընդգծում է արտադրանքի որակը և հաճախորդների վստահությունը։ Ընկերությունը կիրառում է միջազգային սննդի անվտանգության չափանիշներ, ներդնելով HACCP համակարգ։ Պանոն մշտապես ներդրում է կատարում թիմի զարգացման մեջ, վերապատրաստելով աշխատակիցներին արտերկրում և հրավիրելով միջազգային փորձագետների։ Ընկերությունն այս պահի դրությամբ ապահովում է շուրջ 170 աշխատատեղ և անընդհատ աճում է։ Պանոն համադրում է փորձը, որակը և նորարարությունը, լինելով վստահելի գործընկեր ցանկացած բիզնեսի համար։ Մրցանակը ստանում է Պանո ընկերության գործադիր տնօրեն Լյուդվիգ Չոլոյանը։ Մեր հասարակության համար, կարծում եմ, ոչ մեկի գաղտնիք չի, որ ամենակարևոր սննդամթերքը դա հացն է։ Մեր ժողովուրդը շատ կարևորություն է տալիս հացին, Պանոն իրականացնում է շատ մեծ աշխատանք, անընդհատ զարգանում է, բացի դրանից նա միջազգային մրցանակի ևս արժանացել է։ Ցանկանում եմ ձեզ նորանոր բարձունքներ։ Բարի երեկո բոլորին, շնորհակալություն գնահատանքի համար։ Մեր նպատակը շուկայում զարգանալ, առաջ գնալ, սննդի ոլորտի բոլոր պայմանները ապահովելով մեր հասարակության համար։ Մրցանակը թիմինն է, շնորհավորում եմ բոլորին, առանց թիմային աշխատանքի հաջողություն չես կարող հասնել։ Շնորհակալություն, մեծ լավ երեկո։ Անվանակարգ. Այլընտրանքային էներգիայի ճշգրիտ լուծումներ և համապարփակ ծառայություններ առաջարկող վստահելի ընկերություն։ Դիտենք տեսանյութը։ Հայաստանի տնտեսության զարգացման առանցքային ուղղություններից են շինարարությունն ու վերականգնվող էներգետիկան։ Այս երկու ոլորտները դարձել են գործարար Մարատ Եղիազարյանի բիզնես գործունեության հիմքը։ Նրա ձեռնարկատիրական ուղին սկսվեց 2018 թվականին, երբ նա հիմնադրեց Arm Distribution ընկերությունը, որը ներկայացնում է ամերիկյան Sunmod բրենդը։ Հետագայում ստեղծվեցին նաև Arm Trade և Surford ընկերությունները։ Arm Distribution և Arm Trade ընկերությունները ներմուծում և տեղադրում են արևային կայանների համար անհրաժեշտ բոլոր բաղադրիչները, ապահովելով ժամանակակից տեխնոլոգիաներով հագեցած բարձրորակ լուծումներ։ Մասնագիտական թիմը իրականացնում է ոչ միայն սարքավորումների տեղադրում, այլև խորհրդատվություն և սպասարկում, նպաստելով Հայաստանում վերականգնվող էներգիայի զարգացմանը և տարածմանը։ Surford ընկերությունը զբաղվում է նորակառույց շենքերի համար շինանյութերի ներկրման և մեծածախս վաճառքով։ Այն առաջարկում է քարեր, կերամագրանիտե սալիկներ և աստիճանավանդակներ, հետևելով շինարարական ոլորտի միջազգային միտումներին և Հայաստան բերելով նորագույն լուծումներ։ Չնայած նրան, որ ոլորտը արդեն մեծ զարգացում էր գրանցել, Մարատ Եղիազարյանի թիմը կարողացավ իր նորարարական մոտեցումներով շուկայում հաստատել վստահելի և կայուն դիրք։ Գործարարի համոզմամբ, կյանքը, ինչպես բիզնեսը, պայքար է, որտեղ երբեք չպետք է հանձնվել։ Այս սկզբունքով առաջնորդվելով, ընկերությունները շարունակաբար ընդլայնում են իրենց գործունեության ծավալները, զարգացնում կարողությունները, իրենց ներդրումն ունենալով Հայաստանի տնտեսության հետագա զարգացման գործում։ Մրցանակը ստանում է Sunmode Solar ընկերության տնօրեն Մարատ Եղիազարյանը։ Համեմատաբար լինելով ավելի երիտասարդ ընկերություն, ձեր ընկերությունը կարողացավ իր ուրույն տեղը գրավել և լայն քայլերով առաջ գնալ։ Ձեզ շնորհավորում եմ, դուք հուսալի գործընկեր եք։ Ես էլ ողջունում եմ բոլորին, շնորհավորում եմ բոլորին մրցանակի կապակցությամբ և շնորհակալություն եմ հայտնում կազմակերպիչներին այս լավ երեկոն կազմակերպելու համար։ Շնորհակալություն հայտնենք Աստղիկ Խաչատրյանին մրցանակները հանձնելու համար։ Իսկ այժմ երաժշտական դադար նվագում է միջազգային մրցույթի դափնեկիր, ջութակահար Վարդան Օրուլյանը։ Դիմավորենք։ Բարեկամներ, շարունակում ենք մեր երեկոն։ Այժմ մրցանակները հանձնելու համար ես սիրով բեմ եմ հրավիրում Սոցիոմետր անկախ սոցիոլոգիական կենտրոնի տնօրեն, Հայ ասոցիացիայի հայաստանյան գրասենյակի ղեկավար, դիվանագիտական ակումբի համահիմնադիր և փոխնախագահ Լիլիթ Ադիբեկյանին։ Համեցեք։ Մինչ երկրորդ փուլը սկսելը, բոլորիդ ողջունում եմ, շատ ուրախ եմ բոլորիդ տեսնել ստեղ։ Բոլորդ արժանի եք այս ոսկե դափնին, որովհետև մեր հետազոտությունները ցույց տվեցին, որ հավաքվում են այս սրահում լավագույններից լավագույնները։ Բոլորիդ շնորհավորում եմ, արժանի եք։ Առաջ մի պահ անգամ կանգ չառնեք ձեր զարգացման, ձեր առաջընթացի և ձեր բռնած ուղուց չշեղվեք։ Շնորհավորում եմ բոլորիդ։ Մեր հաջորդ անվանակարգը որակյալ և նորագույն տեխնոլոգիաներ կիրառող, յուրօրինակ ոճային և ֆունկցիոնալ արևապաշտպան լուծումներ առաջարկող վստահելի ընկերություն։ Արևեկ կազմակերպությունը մասնագիտացած է եվրոպական որակի արևապաշտպան համակարգերի նախագծման, տեղադրման և սպասարկման մեջ։ Ընկերությունն ապահովում է հարմարավետություն, ոճ և պաշտպանություն, առաջարկելով պերգոլաներ, մարկիզաներ, գալարագույրներ, էլեկտրական քիվեր, տաքացուցիչներ, հովացման և ջրափոշիացման համակարգեր, անշարժ ծածկեր, էլեկտրական ապակիներ, ալյումինե հիմքով մուտքի առջևի գորգեր, հովանոցներ և այլ արևապաշտպան լուծումներ գրասենյակների, առանձնատների և սրճարանների համար։ Արևեն ապահովում է խորհրդատվություն, տեղադրում և սպասարկում մեկ վայրում։ Արևապաշտպան համակարգերի շնորհիվ պաշտպանված կլինեք ամբողջ տարվա ընթացքում արևից, քամուց և տեղումներից։ Արևեն ապահովում է խորհրդատվություն, տեղադրում և սպասարկում մեկ վայրում։ Բարձր որակ, երկարատև շահագործում, գրավիչ դիզայն և մեխանիզմների անխափան աշխատանք։ Անձնակազմը բաղկացած է փորձառու մասնագետներից, ովքեր ապահովում են առաջադրանքների հստակ իրականացում և անթերի արդյունք։ Արևե ընկերություն։ Մրցանակը ստանում է Արևե արևապաշտպան համակարգերի տնօրեն Արթուր Մարկոսյանը։ Կազմակերպություն, որը մեր քաղաքի իրականությունում և երկրի իրականությունում տապից մեզ օգնում է, փրկում է։ Այս կազմակերպությանը կարելի է մի բառով բնութագրել՝ հոգատարություն։ Մենք շնորհակալ ենք։ Բարի երեկո բոլորին։ Նախ շնորհավորում եմ բոլորիդ այս տիտղոսին արժանանալու, որովհետև վստահությունը շատ կարևոր գործ է մեր կյանքում։ Ասում է, եթե մարդը մարդուն, այսինքն չվստահի, չեն կարող իրար հետ ճանապարհ գնալ։ Շնորհակալություն վստահության համար, փորձելու ենք մեր թմով, ոնց որ արել ենք, այնպես աշխատելու ենք մեր երկիրը ծաղկացնենք, գեղեցկացնենք, որ բոլորը պաշտպանված լինեն արևից, քամուց, ձնից, ինչով կարող ենք մենք օգտակար լինենք, թող բոլորը օգտվեն մեր ծառայություններից։ Նորից էլի շնորհակալություն եմ հայտնում մեր թմին, գործընկերներին, մեր հաճախորդներին, որ մեզ վստահել են և այդ վստահությունն է, որ այսքան տարի մենք աշխատում ենք և արժանացենք այս։ Շնորհակալություն, լավ երեկո։ Անվանակարգ հանքարդյունաբերության ոլորտում բնական քարի վերամշակման վստահելի ընկերություն։ AA1 կոնցեռնը ներկայացնում է բնական քարերի բացառիկ աշխարհ, որտեղ յուրաքանչյուր նյութ՝ տուֆ, բազալտ, մարմար, գրանիտ դառնում է արվեստի նմուշ։ Տուֆը, դարերով փորձված և հզոր, ապահովում է շենքերի ամրություն, երկարակեցություն և նրանց տալիս է յուրահատուկ ազգային նկարագիր։ Ընկերության մասնագետները մշակել են լուծումներ, որոնք ոչ միայն դիմացկուն են, այլև աչքի են ընկնում գեղեցկությամբ։ Արտադրամասում յուրաքանչյուր նախագիծ իրականացվում է հատուկ բարձր չափանիշներով, սկսած պարզ քառակուսի բազայից մինչև վենտիլացիոն ֆասադներ և էլիտար շենքերի յուրօրինակ լուծումներ։ Ամեն քար տեղադրվում է բացառիկ խնամքով և ճշգրտությամբ։ AA1 կոնցերնը երաշխավորում է, որ ձեր նախագիծը կկանգնի ժամանակի փորձության առջև, միաժամանակ պահպանելով հայ քարերի աննկարագրելի էսթետիկան։ Ընտրելով AA1 կոնցերնը, դուք ընտրում եք որակ, հուսալիություն և ոճ, իսկ շենքերը դառնում են բնական և արվեստի ներդաշնակության մարմնացում, որտեղ յուրաքանչյուր քար պատմում է իր պատմությունը։ AA1 կոնցերն։ Մրցանակը ստանում է AA1 կոնցերն ընկերության համահիմնադիր Գագիկ Խաչատրյանը։ Հանքարդյունաբերությունը Հայաստանի կարևորագույն ճյուղերից մեկն է ու երբ որ այս ծանր գործին միանում է գեղեցկությունը, ամրությունը եւ մեր հարմարավետությունը, որպեսզի մենք ապրենք գեղեցիկ տներում եւ ունենանք գեղեցիկ ամուր ֆասադներ եւ այլ, այստեղ այս կազմակերպությունը պարզապես ծառայում է մեզ, մեր հարմարավետությանը եւ իհարկե հանդիսանում է հուսալի գործընկեր։ Շնորհավորում եմ ձեզ։ Շնորհակալ ենք մրցանակի համար։ Այս մրցանակը մեզ ավելի շատ պարտավորեցնում է, որ մենք ավելի հետևենք մեր որակին, որ մեր գործընկերներին հուսախաբ չանենք ու մեր որակով կառուցենք մեր երկիրը ավելի գեղեցիկ։ Շնորհակալ ենք։ Հաջորդ անվանակարգը բարձր որակ ապահովող, յուրահատուկ դիզայն ունեցող և հաճախորդների վստահությունը վայելող տորթեր արտադրող ընկերություն։ Donna Nonna Cakes, այնտեղ, որտեղ երազանքները վերածվում են քաղցր իրականության։ Տորթեր, որոնք պատրաստված են միայն լավագույն ու բնական բաղադրիչներից, ամեն շերտը սիրով և հոգատարությամբ ձևավորված։ Յուրաքանչյուրը արժանի է վայելել այս բացառիկ համը և յուրահատուկ պահերը։ Donna Nonna Cakes-ը իրականացնում է յուրաքանչյուր համեղ գաղափար, լինի դա հարսանեկան տորթ, մկրտության քաղցրավենիք կամ պարզապես մի փոքրիկ հաճույք առօրյայում։ Այստեղ յուրաքանչյուր տորթ պատմություն է, որը սկսվում է բացառապես թարմ ու բարձրորակ մթերքներից, առանց որևէ վնասակար հավելանյութի։ Ընկերությունը տարբեր միջոցառումների ընթացքում տորթեր է մատակարարել Կրեմլ, Ժերար Դեպարտիեի, Մոնսերատ Կաբալեի, աշխարհահռչակ ֆուտբոլիստների և այլ մասշտաբային աստղերի համար։ Հիմնադիր Դոնարա Մարտիրոսյանի որդին Բաբկեն Հարությունյանը դեռ վաղ տարիքից օգնել է մայրիկին տորթերի արտադրական գործընթացներում և ժամանակի ընթացքում կազմակերպությունը վերածվել է մեծ ընտանեկան բիզնեսի, որին միացել է հարսը՝ Լիանա Բեկնազարյանը։ Նրանք ամենօրյա հետևողական մոտեցմամբ անում են անհնարինը, որ յուրաքանչյուր հաճախորդ գոհ ժպիտով պատմի իր առիթի յուրահատուկ պատմությունը քաղցրությամբ ու արվեստով։ Donna Nonna Cakes։ Մրցանակը ստանում է Donna Nonna Cakes ընկերության հիմնադիր տնօրեն Դոնարա Մարտիրոսյանը։ Երբ որակը լինում է գնից բարձր և երբ կազմակերպության աշխատակիցները, տնօրենությունը առաջի տեղում դնում են իրանց կլիենտների հետաքրքրասիրությունները և իրանց պահանջները և ապահովում են և որակը և գեղեցկությունը, ինչպես տեսանք, և ստեղծում են մեր տոները, մեր առիթները, այսենց գեղեցիկ և համեղ ստեղծագործություններով են համեմում, դա միայն կարող էր անել Դոնա Նոնան։ Բարի երեկո, շնորհակալություն եմ հայտնում կազմակերպիչներին, շնորհակալ եմ իմ հաճախորդներին, գործընկերներին, շնորհավոր իմ թիմին։ Մեր հաջորդ անվանակարգը նորարարական և արդյունավետ կրիպտո ներդրումային ծառայություններ ապահովող հուսալի գործընկեր։ Premium Trading-ը Հայաստանում առաջատար կենտրոն է թրեյդինգի, կրիպտոարժույթների և արժեթղթերի ոլորտում։ Կազմակերպությունը հիմնադրվել է 2022 թվականին նպատակ ունենալով ստեղծել եւ զարգացնել ֆինանսապես անկախ եւ գրագետ հասարակություն։ Մենք առաջարկում ենք բազմաթիվ դասընթացներ, սկսնակներից մինչեւ փորձառու թրեյդերների համար, որոնք մշակված են ոլորտի փորձառու մասնագետների կողմից։ Բացի կրթական ծրագրերից, մենք ակտիվորեն կազմակերպում ենք սեմինարներ, վեբինարներ եւ հատուկ միջոցառումներ, նպաստելով մասնագիտական համայնքի ստեղծմանը եւ շարունակական զարգացմանը։ Մեր նպատակն է խթանել ֆինանսական գրագիտությունը Հայաստանում եւ աջակցել անհատներին եւ բիզնեսներին կայացնել շահավետ ներդրումային որոշումներ։ Մեր գործունեության ընթացքում մենք ունեցել ենք 1000 պլյուս խաբեությունների կանխում, 300 պլյուս ուսանող, 500 պլյուս գոհ հաճախորդ։ Պրեմիում Trading-ը տալիս է կրթություն, որ բերում է արդյունք։ Premium Trading։ Մրցանակը ստանում է Premium Trading Invest ընկերության տնօրեն Լիլիա Գուլոյանը։ Մեր հասարակությունը կամաց-կամաց հասնում է կրիպտոյին եւ շատերը չեն էլ հասկանում դա ինչ է, բայց հասկանում են, որ շատ լավ բան է, որը պետք է մեզ բերի շատ փող։ Premium Trading-ը մեզ տալիս է հնարավորություն հասկանալ դա ինչ է, սովորել դրա հետ ինչպես վարվել, ոնց հարստանալ եւ իհարկե իրանց կլիենտօրիենտիրованностը ոչ մի ձևով մեզ չի նեղացրել երբևիցե։ Շնորհավորում եմ Premium Trading-ին, որովհետև իրանց գործունեությունը թույլ է տալի, որ մենք լինենք գրագետ 21-րդ դարի համար։ Շնորհակալ ենք։ Շնորհակալ եմ շատ, ողջունում եմ բոլորին, շնորհավորում եմ բոլոր մրցանակակիրներին, շնորհակալ եմ վստահության համար, քանի որ ընկերությունը իրականում շատ երկար տարիներ չի գործում Հայաստանում, ինչպես բոլոր մնացած ընկերությունները, բայց կարողացել է իր որակով եւ վստահությամբ դառնալ առաջինը, ինչպես ստեղծվել է առաջին օրից։ Այսօր մենք բացել ենք նաեւ գործունեության նոր ճյուղ, ներդրումային ակումբ Հայաստանում, որը ամենաառաջին տեսակն է լինելու։ Հուսով եմ դեռ կհանդիպենք այդ շրջանակներում, սիրով բոլորիդ կհրավիրեմ մեր բացմանը եւ վստահ եմ, որ կհամագործակցենք նաեւ հետագայում։ Շնորհակալություն։ Մեր հաջորդ անվանակարգը միջազգային բոլոր տեսակի բեռնափոխադրումներ իրականացնելու համար արդյունավետ լուծումներ առաջարկող եւ համապարփակ ծառայություններ մատուցող առաջատար ընկերություն։ CEO Logistics-ը միջազգային բեռնափոխադրման ծառայություն է, որը հիմնադրվել է 2016 թվականին ոլորտի առաջադեմ եւ պրոֆեսիոնալ մասնագետների կողմից։ Ընկերությունը մասնագիտացած է ցանկացած տեսակի բեռի աշխարհի ցանկացած կետ փոխադրման մեջ։ Ընկերությունն ունի 60 որակավորված մասնագետներ, 110 գործընկերներ արտերկրում, 40 միավոր փոխադրամիջոց ավտոպարկում, որից 20-ը էլեկտրոմոբիլ։ Ավտոպարկը համալրվելու է ևս 30 էլեկտրոմոբիլով։ Ընկերությունն ունի վտանգավոր բեռների ձևակերպմամբ զբաղվելու միջազգային սերտիֆիկատներ, ISO 9001 որակի կառավարման համակարգի սերտիֆիկատ։ Այսպիսով, դիմելով CEO Logistics ընկերությանը, դուք կստանաք բարձրորակ սպասարկում, ժամանակին բեռնափոխադրում եւ վստահություն, որ ձեր բեռը միշտ ապահով ձեռքերում է։ CEO Logistics։ Մրցանակը ստանում է CEO Group ընկերության հիմնադիր տնօրեն Տիգրան Ստեփանյանը։ Հասարակության տնտեսական աճը ապահովում է իմպորտը եւ էքսպորտը։ Եվ կազմակերպությունները, ովքեր ապահովում են այդ մեր կապը, իրանց գործը շատ ծանր է։ Իրանք պետք է անգամ որակով դա կարողանան ապահովեն, որպեսզի չխոչընդոտեն եւ որպեսզի կարողանան կայուն այդ կապը իմպորտի, էքսպորտի կարողանան ապահովել։ Եվ կազմակերպությունը, որը այսքան տարի, 10 տարի իրանք շուկայում են եւ կարողանում են այս որակի ծառայություն մատուցել, բնականաբար իրանք պետք է գտնվեին այս դահլիճում։ Շնորհավորում եմ ձեզ։ Բարի երեկո բոլորին, շնորհավորում եմ բոլոր մասնակիցներին։ Սա անցյալի գնահատական է, ինչպես նաև ապագայի պատասխանատվություն մեծ։ Շնորհակալ եմ եւ ուզում եմ ասեմ, որ այսպես թե այնպես բոլորս ինչ որ մի ձևով կապված ենք լոգիստիկայի հետ։ Դրա համար մեր երկիրը պետք է զարգանա ու լոգիստիկան շատ մեծ դեր է կատարում զարգացման պրոցեսում։ Ձեզ շնորհակալ եմ վստահության համար։ Մերսի։ Անվանակարգ, համակցված եւ բարձրակարգ անվտանգային հակահրդեհային ծառայություններ առաջարկող բարձր վարկանիշ ունեցող վստահելի ընկերություն։ Ուշադրություն էկրանին։ As Technologies ընկերությունը հանդիսանում է առաջատար համակարգային ինտեգրատոր եւ միասնական ծառայությունների մատակարար, որը պահպանում է առաջատար դիրքը հայկական շուկայում։ Ընկերությունը մասնագիտացած է անվտանգության եւ հակահրդեհային ազդարարման, ինքնաշխատ հրդեհաշիջման համակարգերի, հեռահաղորդակցության, ցանցային ապահովման, էներգետիկայի, բժշկական սարքավորումների եւ հովացման ու տաքացման համակարգերի ոլորտներում, այդ թվում Եվրոպական միության ստանդարտներին համապատասխան։ Aztec-ի բարձր որակավորված մասնագետները համատեղ աշխատում են համաշխարհային ճանաչում ունեցող ընկերությունների հետ, առաջարկելով ամբողջական ծառայությունների շրջանակ, դիզայնից մինչև համակարգի ինտեգրացում եւ սպասարկում։ As Technologies ընկերություն։ Մրցանակը ստանում է As Technologies ընկերության տնօրեն Նարեկ Սարգսյանը։ Ինձ այսօր պատիվ հանդիսացավ երկու կազմակերպության հանձնել մրցանակ, որոնց գործունեությունը կարելի է հոգատարություն բառով նկարագրել։ Այս կազմակերպությունը այնքան ներդրում ունի մեր անվտանգության, որ մենք հանգիստ ապրենք, որ մենք չունենանք խնդիր ոչ մի ոլորտում մեր անվտանգության, եւ իրոք արժանի եք շատ, որտեւ ձեզանից է կախված մեր անվտանգությունը, մեր կյանքերը, ինչու՞ չէ։ Շատ շնորհակալ ենք։ Նմանապես ձեզ եմ շնորհակալ վստահության եւ մրցանակի համար, շնորհավորում եմ բոլոր մրցանակակիրներին, մեր գործընկերներին եմ շնորհակալ եւ իհարկե մեր ընկերության աշխատակիցներին։ Ուզում եմ ասել, որ մեր ընկերությունը 20 տարուց ավել մի գլխավոր նպատակ է հետապնդում, ապահովել մեր բնակչությանը լավագույն լուծումներով եւ անվտանգության համակարգերով, ինչպես նաեւ կիրառել միջազգային նորարար լավագույն լուծումները եւ Հայաստանը անմասն չթողնել այդ ընթացքից։ Իհարկե, անպայման։ Շնորհակալ եմ շատ։ Բարեկամներ, շնորհակալություն հայտնենք Լիլիթ Ադեբեկյանին մրցանակները հանձնելու համար եւ ճանապարհենք Վիետնամին։ Ես մի անգամ էլ եմ ուզում շնորհավորեմ բոլորիդ, շատ ուրախ եմ բոլորիդ ստեղ տեսնել։ Ես հուսով եմ կհանդիպենք։ Stay tuned։ Իսկ այժմ երաժշտական դադար, եկեք բեմ հրավիրենք սիրված երգիչ Վարդան Բադալյանին։ Բարի երեկո։ Արծաթ շողով, հարսիկ հողով, ելավ լուսնկան, ձեր տան կողով, սրտի դողով, կերթամ ու կուգամ, երգով սրտի դուռն եմ թակում, կարոտ քո տեսքի, թե չես գալու գոնե թաքուն ականջ դիր երգիս։ Կանցնեն զույգեր ուրախ դեմքով, օրոր ու շորոր, ախ ինչ մեղք եմ ես իմ տեսքով, մենակ ու մոլոր, աստղերի մեջ լուսնի նման սիրուս կսպասեմ, իմ արևը դու ես միայն, մի թող ինձ անցել։ Ջահել սիրտս խորովել է, նազը իմ յարի, հետս քիչ եմ խռովել է, բան չկա կանցնի։ խռովել է, բան չկա կանցնի, աստղերի մեջ լուսնի նման սիրուս կսպասեմ։ Իմ արևը դու ես միայն, մի թող ինձ անսեր։ Ջահել սիրտս խորովել է, նազե իմ յարի, հետս քիչ եմ խռովել է, բան չկա կանցնի, ջահել սիրտս խորովել է, նազե իմ յարի, հետս քիչ եմ խռովել է, բան չկա կանցնի, աստղերի մեջ լուսնի նման սիրուս կսպասեմ։ Իմ արևը դու ես միայն, մի թող ինձ անսեր։ Երգով սրտիդ դուռն եմ թակում, կարոտ քո տեսքի, թե չես գալու գոնե թակում ականջ դիր երգի։ Շնորհակալություն, բարի ժամանց բոլորին։ Շարունակում ենք մեր երեկոն, հաջորդ անվանակարգը կաթնամթերքի ոլորտում բազմազան եւ որակյալ տեսականի ապահովող կայուն զարգացող ընկերություն։ Բիոկաթ ընկերությունը հիմնադրվել է 2003 թվականին։ 2010 թվականից ընկերությունը կառուցեց նոր գործարան եւ վերազինեց այն ժամանակակից սարքավորումներով, որն էլ ապահովում է որակյալ եւ անթերի կաթնամթերքի արտադրությունը։ Բիոկաթը իր արտադրանքում օգտագործում է միայն բնական կաթ, բացառելով չոր կաթի օգտագործումը։ Գործարանն ունի լաբորատորիաներ, որտեղ իրականացվում են ֆիզիկաքիմիական եւ մանրէաբանական հետազոտություններ։ Հումքից մինչև պատրաստի արտադրանքի փաթեթավորում իրականացվում է սննդային անվտանգության եւ սանիտարահիգիենիկ նորմերի բոլոր չափանիշների պահպանմամբ։ Բիոկաթի տեսականին նախատեսված է բոլոր տարիքային խմբերի համար։ Ըստ սպառողի նախասիրության տեսականին բազմազան է, տարբեր յուղայնության եւ համերի։ Բիոկաթ ընկերություն։ Բարեկամներ, Բիոկաթ ընկերության գործադիր տնօրեն Արմեն Հակոբյանը հարգելի պատճառով այստեղ չէ, եկեք ծափահարենք, շնորհավորենք, մրցանակը կհանձնենք մի քանի օրից։ Մրցանակները հանձնելու համար բեմ ենք հրավիրում Համազգային վստահության խորհրդի որակի պատասխանատու ISO 9001 միջազգային կարգի աուդիտոր Մարգարիտ Նիկողոսյանին։ Համեցեք։ Բարի երեկո բոլորին։ Շնորհավորում եմ բոլոր մրցանակակիրներին եւ ուզում եմ նշել, որ ձեր ներկայացված բոլոր ոլորտները կենսական անհրաժեշտություն են մեզ բոլորիս համար։ Ես ցանկանում եմ, որպեսզի դուք ձեր աշխատանքի մեջ միշտ լինեք պատասխանատու եւ հարգված եւ գնահատված լինեք այն մարդկանց կողմից, պատվիրատուների կողմից, ում հետ աշխատում եք։ Շնորհավորում եմ բոլորիդ։ Շնորհակալություն։ Մեր հաջորդ անվանակարգը էկոլոգիապես մաքուր նյութերով լավագույն մաքրման ծառայություններ առաջարկող վստահելի ընկերություն։ BioCleaning Armenia-ն առաջարկում է պրոֆեսիոնալ մաքրման ծառայություններ, որտեղ յուրաքանչյուր աշխատանք կատարվում է բացառապես հիպոալերգիկ եւ հակաբակտերիալ նյութերով, օգտագործելով բարձրակարգ տեխնիկա, սարքավորումներ եւ վստահված լավագույն մասնագետներ։ Վերանորոգումը միշտ նոր սկիզբ է ցանկացած տարածքի համար, բայց մաքրությունն է տալիս դրա վերջնական շունչը եւ լիարժեք ավարտը։ Բիոքլինինգի մասնագետները, հոգալով յուրաքանչյուր մանրուքի մասին, ապահովում են հետշինարարական եւ ոչ միայն հետշինարարական փոշու եւ մնացորդների ամբողջական հեռացում։ Տարբեր մակերեսների, հատակից մինչեւ առաստաղ մանրակրկիտ մաքրում։ Կատարվում է ցանկացած տեսակի փափուկ կահույքի քիմմաքրում, ֆասադային եւ վիտրաժային լվացում, մաքրում անվտանգ ու էկոլոգիական մաքրող միջոցների օգտագործմամբ, արագ, որակյալ եւ հարմարավետ սպասարկմամբ։ Ընկերության ծառայությունները այն վստահելի ուղեկիցներն են, որոնք թույլ են տալիս վայելել տարածքի լիակատար մաքրությունը, թարմությունն ու հարմարավետությունը։ Բիոքլինինգը վստահելի լուծում է նրանց համար, ովքեր գնահատում են որակը։ Բիոքլինինգ Արմենիա։ Մրցանակը ստանում է Biocleaning Armenia ընկերության տնօրէն Սամվել Թովմասյանը։ Գիտեք, որպես կին ուզում եմ շատ մեծ շնորհակալություն հայտնել նման կազմակերպություններին եւ հանձինս այսօր այստեղ գտնվող մեր մրցանակակրին, որովհետեւ մենք շատ բծախնդիր ենք մեր տնային բոլոր աշխատանքների մեջ։ Ուզում ենք ամեն ինչ անենք կատարյալ, մաքուր, բայց միևնույն ժամանակ լինել գործարար կին, աշխատել եւ ամեն ինչ հասցնել, եւ երեխաներ, եւ տուն, եւ աշխատանք, եւ նաեւ հաճույք, ինչու չէ, զբաղմունքներ, եւ դրա համար մեզ օգնության են հասնում նման կազմակերպությունները, որոնք իրենց կատարած որակյալ աշխատանքով գոհացնում են եւ մեզ, եւ մեր ընտանիքի անդամներին։ Շատ շնորհակալ ենք ձեզ։ Ես ձեզ մաղթում եմ նորանոր հաջողություններ եւ առատ աշխատանքային լի կյանք։ Բարի երեկո բոլորին։ Նախ շնորհավորում եմ բոլոր մրցանակակիրներին, մաղթելով նորանոր հաջողություններ։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել ամբողջ կազմակերպչական անձնակազմին այս կոչումը շնորհելու համար։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել առանձնահատուկ մեր աշխատակազմին, որովհետև նրանց բարեխիղճ աշխատանքի շնորհիվ է, որ մենք գտնվում ենք այստեղ, այս բեմում, եւ շնորհակալություն Biocleaning-ի վստահողներին։ Անվանակարգ հայելիների եւ ապակիների բազմազան տեսականի առաջարկող եւ արտադրող վստահելի ընկերություն։ Հնար ընկերությունը իր գործունեությունը սկսել է 2012 թվականին, ներմուծելով ապակիներ, հայելիներ եւ գազաբլոկներ։ Այս տարիների ընթացքում այն դարձել է ոլորտի վստահելի գործընկեր, առաջարկելով ինչպես մեծածախ, այնպես էլ մանրածախ վաճառք։ Բացի որակյալ հումքի ներմուծումից, ընկերությունն իրականացնում է ծառայությունների ամբողջական փաթեթ, ապակիների եւ հայելիների կտրում, եզրերի հղկում, թեք տաշվածք, բարդ կտրվածքներ, անցքերի բացում, թրծում եւ ապակե փաթեթների պատրաստում։ Կազմակերպությունն առանձնանում է նաև այլ լուծումներով։ Պատրաստվում են ապակե լոգախցիկներ անհատական չափերով ու ձևերով, ապակե բազրիքներ, ինչպես նաև դեկորատիվ հայելիներ յուրահատուկ դիզայնով և ժամանակակից մոտեցմամբ։ Յուրաքանչյուր պատվեր իրականացվում է բացառիկ ճշգրտությամբ, համապատասխանեցված հաճախորդի պահանջներին։ Հատուկ պատվերներ, անհատական մոտեցում և բարձր որակ։ Սա այն արժեքներն են, որոնց շնորհիվ ընկերությունն իր արտադրանքը դարձնում է ոչ միայն գործնական, այլև գեղագիտական լուծում ցանկացած տարածքի համար։ Հնար ընկերություն։ Մրցանակը ստանում է Հնար ընկերության տնօրեն Նարեկ Հայրապետյանը։ Նորից մի հաճելի աշխատանքային ոլորտ։ Հայլու և պատուհանների միջից միշտ հաճելի է տեսնել ամեն ինչ անթերի, մաքուր և գեղեցիկ։ Շնորհավորում եմ ձեզ և ցանկանում եմ, որպեսզի դուք ձեր աշխատանքի որակը երբեք չգցեք, որպեսզի մեր տեսողական հաճելի զգացմունքները երբեք չխաթարվեն։ Շնորհավորում եմ։ Բարի երեկո բոլոր մասնակիցներին, շնորհակալություն մրցանակի համար, շնորհակալություն մեր գործընկերներին եւ մեր ընկերության աշխատակիցներին։ Մեր հաջորդ անվանակարգը թղթե եւ բամբակե որակյալ հիգիենայի պարագաների բազմատեսակ արտադրանք առաջարկող վստահելի հայկական արտադրանք։ Soft Papyrus ընկերությունը հիմնադրվել է 2014 թվականին, նպատակ ունենալով Հայաստանում ստեղծել բարձրորակ թղթյա հիգիենայի պարագաներ։ Ընկերության առաջնային առաքելությունն է ապահովել հաճախորդներին ոչ միայն որակյալ արտադրանք, այլև հարմարավետություն նրանց առօրյա կյանքում։ Արտադրության ընթացքում օգտագործվում է միայն վստահելի եւ մաքուր հումք, ապահովելով, որ յուրաքանչյուր արտադրանք համապատասխանի միջազգային ստանդարտներին, լինի անվտանգ, հիգիենիկ եւ հուսալի։ Soft Papyrus-ը ստեղծում է ոչ միայն հիգիենայի միջոցներ, այլև վստահելի ուղեկից է ամենօրյա օգտագործման համար, դարձնելով կյանքը ավելի հարմարավետ եւ անփոխարինելի։ Ընկերությունն իր գործունեությամբ ցույց է տալիս, որ որակը, հարմարավետությունը եւ վստահելիությունը կարող են միասին լինել, դառնալով հաճախորդների վստահելի ընտրությունը ամեն օր։ Soft Papyrus ընկերություն։ Մրցանակը ստանում է Soft Papyrus ընկերության զարգացման տնօրեն Հասմիկ Մկրտումյանը։ Նորից մի այնպիսի ոլորտ, որը դուրս է մղել մեր կյանքից թաշկինակ ասած հասկացողությունը։ Բոլորը երևի աղջիկները կանայք կհիշեն թաշկինակի օժիտի ինչ բաժինք ունեինք։ Հիմա դա չկա։ Ու բոլորի սեղանների, պայուսակների եւ ամենուրեք խոհանոցում եւ ամենուրեք մենք ունենք թղթյա այդ պարագաները, որոնք մեզ փրկում են ամեն վայրկյան։ Ձեզ շնորհավորում եմ եւ հաջողություններ եմ մաղթում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մրցանակը, որ այսօր այս բեմ բարձրացրեց Soft Papyrus-ին, ինքը արդյունք է կուլիսների ետևում մշտապես աճող Papyrus-ի աշխատանքային թիմին, ովքեր ամեն օր տքնաջան, ոգևորված, պրոֆեսիոնալ եւ բարձր տրամադրությամբ շուրջ 11 տարի բարձունքի վրա են պահում Soft Papyrus-ի կարգախոսը։ Եվ ոչ միայն հետևում ենք այդ կարգախոսին, այլ ստեղծում ենք աշխատանքային մշակույթ, տնտեսապես նպաստում ենք մեր այն համայնքի զարգացմանը, որտեղ որ մենք աշխատում ենք։ Այս մրցանակը, որին մենք այսօր արժանացանք, արդյունք է նաև մեր սպառողների վստահության։ Արդյունք է նրան, որ մենք միշտ կանգնած ենք մեր սպառողի կողքին եւ իրենց կարծիքները մեզ համար շատ կարեւոր են։ Շնորհակալություն։ Անվանակարգ մեծ ընտրանի եւ բարձրակարգ սպասարկում ապահովող կենցաղային տեխնիկայի վստահելի ընկերություն։ Դիտենք տեսանյութ։ Venus L ընկերությունը ստեղծվել է 2007 թվականին, հանդիսանում է կենցաղային տեխնիկայի եւ կահույքի մեծածախ ու մանրածախ վաճառքով զբաղվող հայտնի ընկերություններից մեկը Հայաստանում։ Ընկերությունն առաջարկում է լայն տեսականի, սկսած բարձրորակ հեռուստացույցներից ու աուդիո տեխնիկայից մինչև խոհանոցային սարքեր, գեղեցկության ու խնամքի պարագաներ, կահույք եւ համակարգչային տեխնիկա։ Ընկերությունը համագործակցում է Հայաստանի գրեթե բոլոր բանկերի հետ, հաճախորդներին առաջարկելով ապառիկի հարմար պայմաններ։ Ընկերության գլխավոր նպատակն է հաճախորդներին բարեխիղճ ու բարձրակարգ սպասարկում մատուցելը։ Ընկերության գլխամասը գտնվում է Երևանում, Ագաթանգեղոսի 6 հասցեում եւ Արմավիրում, Հանրապետության 16 եւ Երևանյան 17 հասցեներում։ Venus L ընկերություն։ Մրցանակը ստանում է Venus L ընկերության հիմնադիր տնօրեն Արեգնազ Ավդալյանը։ Թվային կախվածությունը մեզ համար դարձել է կենցաղային անհրաժեշտություն։ Մենք առանց այդ պարագաների մեր կյանքը, աշխատանքը ոչ մի կերպ չենք կարողանում պատկերացնել այլևս։ Շատ կարևոր ոլորտ է դարձել մեր համար եւ որակյալ բոլորս ձգտում ենք այդ ամեն ինչից օգտվել որակյալ ապրանքների միջոցով, որպեսզի կարողանանք մեր կյանքը արագ, կատարյալ եւ արդյունավետ դարձնել։ Շնորհակալություն ձեր կատարած աշխատանքի համար եւ ցանկանում եմ ձեզ նորանոր հաջողություններ եւ բարգավաճում։ Բարի երեկո, շնորհակալ եմ մեզ վստահելու եւ գնահատելու համար։ Մեր հաջորդ անվանակարգը արտաքին եւ ներքին որակյալ դռներ եւ դիզայներական նոր լուծումներ առաջարկող վստահելի ընկերություն։ Դուր Դեկոր ընկերությունը ստեղծվել է 2021 թվականին Երևանում։ Այս պահին գործունեություն է ծավալում Ջրաշեն 1 հասցեում։ Այսօր Դուր Դեկորն ունի ավելի քան 30 աշխատակից եւ արտադրամաս։ Դուր Դեկորը ստեղծում է ժամանակակից շուկայի պահանջներին համապատասխան մուտքի եւ միջսենյակային դռներ, դարպասներ, ինչպես նաեւ զբաղվում է կահույքի արտադրությամբ։ Յուրաքանչյուր արտադրանք արտացոլում է ընկերության կարգախոսը՝ որակ, որ բխում է կարգապահությունից։ Մասնագետների փորձառու թիմը, ժամանակակից տեխնոլոգիաները եւ բարձրորակ հումքը երաշխավորում են, որ Դուր Դեկորի յուրաքանչյուր դուռ եւ կահույք ոչ միայն գեղեցիկ է ու դիմացկուն, այլև հարմարեցված է ամենաբարձր պահանջներին։ Դուր Դեկոր, մենք բացում ենք որակի դռները։ Մրցանակը ստանում է Դուր Դեկոր ընկերության տնօրեն Ռաֆայել Զորօղլյանը։ Շատ հաճելի նկատառում պիտի անեմ, մեր մրցանակակիրների երևի բոլորը շատ երիտասարդ են, որը շատ ուրախացնում է, ուրեմն մեր երկրի ապագան հուսալի ձեռքերում է։ Իսկ մեր մրցանակակրի համար, իրենց կատարած աշխատանքի համար կարող եմ նշել, որ դուռը, երբ որ մտնում ես տուն կամ ինչ-որ մի տեղ, դա առաջի պատկերն է, որը ասում է նրա մասին, թե ով է ապրում կամ ով է աշխատում այդ դռան հետևում։ Եվ ինքդ քո տան մեջ էլ ցանկանում ես, որ ամեն ինչ լինի գոնե էսթետիկ, մաքուր եւ գեղեցիկ։ Շնորհակալություն ձեր կատարած աշխատանքի համար եւ աշխատեք, բարգավաճեք, զարգացեք եւ ընդլայնվեք։ Շնորհավորում եմ ձեզ։ Բարի երեկո բոլորին, շնորհավորում եմ բոլոր մրցանակակիրներին, ցանկանում եմ նորանոր հաջողություններ ձեր ոլորտներում, շնորհակալություն իմ թիմին, առանց որի հնարավոր չէր լինի հասնել այս մակարդակին ու շնորհակալություն բարձր գնահատականի համար։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն հայտնենք Մարգարիտ Նիկողոսյանին մրցանակները հանձնելու համար եւ ճանապարհենք գետնաբեմ։ Շնորհակալություն։ Հաջողություն բոլորիդ։ Երաժշտական դադար, բեմահարթակում կրկին սիրված երգիչ Վարդան Բադալյանն է։ Ետ միամիտ մեկին նայել, նայել ժպտայից, իսկ ում դեմքը տուր ջահել, կշիկնի խանդից, հավատա ինձ չեմ նեղանում, ժպտում եմ քեզ մեղմ ու ջինջ, ախր շատ ես գեղեցկանում, երբ խանդում ես ինձ, հավատա ինձ չեմ երբ խանդում ես ինձ, առանց փշի վառ չի լինում, առանց խանդի սեր, ինչ էլ լինի քեզ եմ սիրում, ում էլ որ տեսնեմ, խանդն էլ սեր է, սիրո նշան, որ մաշում է մեզ թաքուն, եկ մեր սերը ինչպես նշխար, միշտ պահենք մաքուր, խանդն էլ սեր է, սիրո նշան, բայց մաշում է մեզ թաքուն, եկ մեր սերը ինչպես նշխար, միշտ պահենք մաքուր։ Հավատա ինձ, չեմ նեղանում, ժպտում եմ քեզ մեղմ ու ջինջ, ախր շատ ես գեղեցկանում, երբ խանդում ես ինձ, հավատա ինձ, չեմ նեղանում, ժպտում եմ քեզ մեղմ ու ջինջ, ախր շատ ես գեղեցկանում, երբ խանդում ես ինձ, երբ խանդում ես ինձ, երբ խանդում ես ինձ։ Շնորհակալություն։ Վարդան, շնորհակալ ենք քեզ, եկեք եւս մեկ անգամ ծափահարենք մեր ժամանակների լավագույն երգիչ Վարդան Բադալյանին։ Իսկ այժմ ես սիրով բեմ եմ հրավիրում Հայաստանի սպառողների ասոցիացիայի փոխնախագահ Արփի Խաչատրյանին մրցանակները հանձնելու համար։ Համեցեք։ Բարի երեկո, սիրելի մրցանակակիրներ, հարգարժան հյուրեր։ Այն ընկերություններին, ում ես կհանձնեմ մրցանակներ, եթե անհատական չանդրադառնամ, իմացեք, որ ես ձեզ շատ սիրում եմ, համաձայն եմ ձեր ոսկե դափնու հետ, ուղղակի անհատական այդպես առանձին-առանձին հնարավոր է մոտենամ, հնարավոր է ոչ, սակայն ես որպես սպառողի շահերի պաշտպան միանշանակ համաձայն եմ տրվող մրցանակների հետ։ Եվ մեր հաջորդ անվանակարգը փայտանյութի եւ շինանյութի ոլորտում որակյալ եւ բազմազան տեսականի առաջարկող վստահելի մատակարար։ Այսօր ես այստեղ եմ, Վուդ շինում։ Եկեք գնանք եւ ծանոթանանք մեր ընկերության տնօրենի հետ։ Ինչով է Վուդ շինը տարբերվում մյուսներից։ Տարբերությունները բազմաթիվ են, սակայն կարելի է առանձնացնել մի քանի կարևոր բան։ Վուդ շինը Հայաստանում միակ ընկերությունն է, որ ներմուծում է բարձրակարգ սերտիֆիկացված փայտանյութ։ Վուդ շինի պահեստը Հայաստանում միակն է, որ առկա ունի 1800 եւ ավել խորանարդ մետր փայտանյութ։ Իսկ որտեղից եք փայտը ներմուծում։ Փայտը ներմուծում ենք եւ Բելառուսի Հանրապետությունից, եւ Ռուսաստանի Դաշնությունից։ Ինչքանով եք վստահ, որ պատվերը համապատասխանում է հաճախորդի պահանջին։ Դրանց պատասխանները մենք ստանում ենք վերջնական սպառողից, հաճախորդների գոհունակությամբ եւ ինչու չէ նաեւ հավաստագրերի եւ շնորհակալագրերի տեսքով։ Իսկ ինչպես եք վերաբերվում, որ ձեր ընկերությանը շատ են կրկնօրինակում։ Շատ նորմալ, բայց պետք է նշեմ, որ կրկնօրինակումը կամ copy paste-ը երբեք չի հանդիսացել որպես հաջողված բիզնեսի գրավական։ Եվ վերջապես մենք դա մենք ենք եւ իրենք դա իրենք են։ Իսկ եթե հիմա ուզում ենք պատվիրել։ Շատ լավ։ Պատվիրելու համար զանգում եք նշված հեռախոսահամարին, մեր թիմը գրանցում է պատվերը եւ կարճ ժամանակահատվածում առաքումները կազմակերպում ենք բարձր մակարդակով։ Մրցանակը ստանում է Վուդշին ընկերության տնօրեն Գևորգ Պետրոսյանը։ Ուրեմն Վուչինին չեմ կարող չանդրադառնալ, որովհետև Վուչինը Հայաստանի սպառողների ասոցիացիայի կողմից նույնպես պարգևատրվել է, եւ ես գտնում եմ այսօր Հայաստանում էկոլոգիապես մաքուր յուրաքանչյուր իր կամ ուտելիք, պտուղ, բանջարեղեն եւ այլ եւ այլը շատ կարեւոր է հայի համար։ Շնորհավորում եմ։ Շատ շնորհակալ եմ այս բարձր գնահատանքի համար։ Ուզում եմ ասեմ, որ ոսկե դափնի մրցանակը պատկանում է ոչ միայն ինձ, այլև մեր ընկերության թիմին, հաճախորդներին, վերջնական սպառողին։ Կրկին անգամ շնորհակալ եմ։ Այս մրցանակը մեր համար պարտավորեցնող է զարգանալ եւ մնալ ոլորտի առաջատար։ Կրկին անգամ շնորհակալ եմ։ Անվանակարգ՝ տանիքի ծածկերի բացառիկ դիզայնի եւ արվեստի վարպետության համար։ Պրոֆ ընկերությունն առաջարկում է տանիքի կառուցման եւ վերանորոգման համար անհրաժեշտ ամբողջական լուծումներ։ Ընկերությունն առաջարկում է մետաղական թիթեղներ, կղմին դռներ, բիտումային ծածկեր, ջերմամեկուսիչ եւ հիդրոիզոլացիոն նյութեր, ինչպես նաեւ տարբեր հավելյալ ապրանքատեսակներ՝ տոլեր, օդատարներ, աերատորներ, պոլիմերային գորգեր, մաստիկաներ եւ ոչ ստանդարտ դետալներ։ Բացի նյութերի վաճառքից, Պրոֆրուֆն ունի փորձառու տանիքագործների թիմ, որը տրամադրում է մասնագիտական ծառայություններ, սկսած չափագրումից եւ խորհրդատվությունից մինչեւ մոնտաժ եւ կառուցապատում։ Ընկերությունը ցուցաբերում է համակարգային մոտեցում, ապահովելով ճիշտ նյութերի ընտրություն, ճշգրիտ հաշվարկներ եւ որակյալ իրականացում։ Պրոֆրուֆը համագործակցում է ինչպես մասնավոր, այնպես էլ կորպորատիվ շինարարության ոլորտում, առաջարկելով բարձր որակ, մրցունակ գներ եւ ժամանակին առաքում։ Պրոֆրուֆ ընկերություն։ Մրցանակը ստանում է Պրոֆրուֆ տանիքի ծածկերի մասնագիտացած ընկերության վաճառքի բաժնի մենեջեր Վլադիմիր Խաչատրյանը։ Պրոֆրուֆի կատարած աշխատանքները մեզանից յուրաքանչյուրին տանում են մի տեսակ մանկություն, հեքիաթների աշխարհ, որովհետև շատ գեղեցիկ դիզայներական ոճ ունի եւ կարծում եմ բոլորիս հաճելի է տունը տեսնել շատ գեղեցիկ, ոչ միայն ամուր, այլ նաև գեղեցիկ ամուր տանիքով։ Բարի երեկո բոլորին, շնորհակալություն կազմակերպիչներին այս հիանալի երեկոյի համար։ Ինձ համար մեծ պատիվ է մրցանակը ստանալ մեր ընկերության անունից։ Շնորհակալություն բոլորին, հատկապես մեր թիմին։ Հաջորդ անվանակարգը բարձր սպասարկում եւ որակյալ ծառայություններ մատուցող վստահելի տուրիստական ընկերություն։ Լիդեր Տուրը տուրիստական գործակալություն է, որն առաջարկում է անհատական եւ խմբային բացառիկ տուրեր, հյուրանոցներ, տրանսֆերներ, էքսկուրսիաներ, վիզաների ստացման աջակցություն եւ ոլորտային այլ ծառայություններ, հիմնականում զբոսաշրջային ուղղություններով։ Լիդեր Տուրը նաև մասնագիտացած վստահելի ճանապարհորդական խորհրդատու է Արաբական Էմիրություններ, Օման, Քաթար, Սաուդյան Արաբիա ուղղություններով, քանի որ ընկերությունը արաբական ծովածոցի երկրների նշանավոր տուր օպերատոր Desert Adventure Tourism-ի պաշտոնական ներկայացուցիչն է Հայաստանում։ Ընկերությունն առաջարկում է պրեմիում դասի ծառայություններ, համագործակցելով Էմիրությունների լավագույն հյուրանոցների, պետական մարմինների եւ մշակույթի ու տուրիզմի դեպարտամենտների հետ, ապահովելով վստահելի եւ բարձրակարգ սպասարկում, մրցունակ գներ, VIP ծառայություններ օդանավակայաններում, բարձրակարգ տրանսպորտային միջոցների ապահովում, միջոցառումների, համերգների, թանգարանների ու զվարճանքների տոմսեր եւ անհատական մոտեցում յուրաքանչյուր հաճախորդին։ Լիդեր Տուրը թույլ է տալիս հաճախորդներին վայելել ճամփորդությունն առանց անհանգստության։ Երբ խոսքը վերաբերվում է ճանապարհորդելուն, հաճախորդներն ընտրում են փորձն ու հուսալիությունը եւ վստահում Լիդեր Տուրին։ Մրցանակը ստանում է Լիդեր Տուր տուրիստական գործակալության հիմնադիր տնօրէն Լիլիթ Զաքարյանը։ Ձեր ընկերությանը ցանկանում եմ բարի թռիչք, փափուկ վայրէջք եւ անսպառ գոհունակություն սպառողի կողմից։ Բարի երեկո բոլորին, շնորհակալ եմ նախ առաջին հերթին կազմակերպիչներին, հաճելի է գտնվել այստեղ, այս լուսավոր մարդկանց միջավայրում։ Շնորհակալ ենք նման մրցանակի արժանացնելու համար։ Ինձ համար հատկանշական է մրցանակը ստանալ հիմա, քանի որ բոլորովին վերջերս օգոստոսին լրացավ իմ աշխատանքային գործունեության 20 ամյակը։ Շնորհավորում ենք։ Շնորհակալություն։ Ուզում եմ ասել, որ ճանապարհը հեշտ չի եղել, բայց երբ սիրում ես աշխատանքդ, ամեն ինչ ստացվում է։ Իսկ ստացվել է շնորհիվ բոլոր այն մարդկանց, ընտանիքիս անդամների, սիրելիների, մտերիմների, ովքեր մշտապես աջակցել են ինձ, եղել են իմ կողքին։ Ստացվել է իմ պրոֆեսիոնալ թիմի շնորհիվ, թե Երևանում, թե Էմիրությունների մեր պրոֆեսիոնալների հսկայական բանակի շնորհիվ։ Ճամփորդությունը լավագույն անտիդեպրեսանտն է մեր օրերում, բոլորին խորհուրդ եմ տալիս ճամփորդել շատ, ընտրել մեզ, ինչպես մեզ ընտրել են տարիներ շարունակ հարյուրավոր անհատներ, կազմակերպություններ, Երևանի լավագույն տուրիստական գործակալություններ, ովքեր համագործակցում են մեզ հետ, իսկ դա մեզ պարտավորեցնում է լինել ավելի պրոֆեսիոնալ, մատուցել որակյալ ծառայություններ։ Շնորհակալություն, իսկ այսօրվա մրցանակակիրներին մաղթում եմ հաճելի երեկո եւ նորանոր ձեռքբերումներ։ Անվանակարգ, նորաոճ եւ բարձրորակ արհեստական ծառերի եւ բույսերի վստահելի արտադրող։ Տարածաշրջանում եզակի Magic Plants-ը առաջարկում է բարձրորակ արհեստական բույսեր, ծաղիկներ եւ կանաչապատումներ, որոնք մշտապես պահպանում են իրենց թարմ ու գրավիչ տեսքը։ Այս բույսերը հավերժական են, չեն պահանջում խնամք, չեն գունաթափվում եւ միշտ կարծես նոր ծաղկած լինեն։ Magic Plants-ի արտադրանքն իդեալական լուծում է ինչպես հարսանիքների եւ հանդիսությունների ձևավորման, այնպես էլ բնակարանների, առանձնատների ու գրասենյակների ինտերիերի կանաչապատման համար։ Բարձրորակ նյութերը եւ ճաշակով իրականացված դիզայնը ստեղծում են բնականին մոտ էֆեկտ, ապահովելով գեղեցիկ միջավայր առանց ավելորդ հոգսերի։ Magic Plants-ի բույսերը հավերժ գարուն են ձեր տանը, գրասենյակում կամ ցանկացած այլ վայրում։ Magic Plants ընկերություն։ Մրցանակը ստանում է Magic Plants ընկերության հիմնադիր Հասմիկ Զաքարյանը։ Շնորհակալություն եմ հայտնում Հասմիկին մեզ տարվա բոլոր եղանակներին գույներ ապահովելու համար։ Շնորհակալություն Աստղիկ Խաչատրյանից, համազգային վստահությունից, նման պատվին արժանանալու, բոլոր ներկա գտնվող մեր գործընկերներին, եթե կցանկանան իրանց տարածքները դիզայնի հետ կապված ձևավորում անեն, զեղչեր ունեն, իմ գործը ի վերուստ է տրված, որի դիմաց ոչ մի տեսակ խոչընդոտ չի կարող հանդես գալ։ Շնորհակալություն։ Մեր հաջորդ անվանակարգը վստահելի գործընկեր համաշխարհային ավտոյուղերի և քսանյութերի բրենդների ներկայացման ոլորտում։ Ուշադրություն էկրանին։ Մոսեսկո ընկերությունը հիմնադրվել է 2002 թվականին և արդեն ավելի քան 20 տարի հանդիսանում է մի շարք աշխարհահռչակ ապրանքանիշերի պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում։ Ընկերությունը զբաղվում է ավտոյուղերի, քսուկների, հակասառիչ խտանյութերի, ֆիլտրերի, ավտոքիմիայի, ավտոկոսմետիկայի և հավելանյութերի ներմուծմամբ, ընդգրկելով թե մարդատար, թե ծանր տեխնիկայի պահանջները։ Մոսեսկո ընկերությունը բազմիցս արժանացել է մրցանակների, ցուցադրելով գործարար կայունություն և վստահություն ավելի քան 1000 մշտական գործընկերների շրջանում ամբողջ հանրապետությունում։ Մոսեսկոն ապահովում է բարձր որակ, հուսալիություն և համատեղելիություն բոլոր տեսակի ավտոմեքենաների եւ տեխնիկայի համար, ներկայացնելով հայկական շուկային միայն լավագույն, փորձված եւ հավաստագրված արտադրանք։ Վստահելով Մոսեսկոյին, դուք ստանում եք անվտանգություն եւ երկարատև ծառայություն յուրաքանչյուր օգտագործման համար։ Մոսեսկո ընկերություն։ Մրցանակը ստանում է Մոսեսկո ընկերության կորպորատիվ հաճախորդների մենեջեր Էդգար Խաչատրյանը։ Շնորհավորում եմ Մոսեսկո ընկերությանը եւ ուզում եմ ասել, որ Մոսեսկո ընկերությունը դարձյալ մրցանակակիր է Հայաստանի սպառողների ասոցիացիայի, այսինքն սպառողները գոհ են Մոսեսկոյից։ Շնորհակալություն բոլորիդ։ Եվ մեր վերջին անվանակարգը համային բազմազանություն եւ որակ ապահովող սառեցրած խմորային կիսաֆաբրիկատների վստահելի արտադրող։ Դելիկատո ընկերությունը ավելի քան 15 տարվա գործունեության ընթացքում սպառողներին մշտապես առաջարկում է սառեցված կիսաֆաբրիկատների բազմազան տեսականի, նախատեսված ինչպես բիզնես ոլորտի ներկայացուցիչների, այնպես էլ տնային օգտագործման համար։ Տեսականին ներառում է կրուասաններ, խաչապուրիներ, գաթա, շտրուդել, ժուլեն, ինչպես նաև մսային կիսաֆաբրիկատներ։ Բոլոր կիսաֆաբրիկատները նախատեսված են արագ և հեշտ պատրաստման համար։ Ընդամենը 15 րոպեում հնարավոր է ստանալ թարմ, թխված, համեղ ուտեստներ։ Դելիկատոն համագործակցում է հյուրանոցների, սրճարանների, ռեստորանների, արագ սննդի կետերի, հացաբուլկեղեն արտադրողների, ինչպես նաև ուսումնական հաստատությունների ճաշարանների հետ, առաջարկելով մեծածախ գնումների հատուկ պայմաններ և հուսալի մատակարարում։ Շուկայում ընկերությունը հայտնի է նաև Պեչկա Սլոյկա ապրանքանիշով, ճանաչված որպես որակյալ և վստահելի մատակարար։ Հարմարավետ սննդային լուծումների, արդյունավետության և բարձր որակի համար ընկերությունը մշտապես արժանանում է մրցանակների։ Դելիկատո ընկերություն։ Մրցանակը ստանում է Դելիկատո ապրանքանիշի հիմնադիր տնօրեն Մարգարիտա Հարությունյանը։ Շնորհավորում եմ Պեչկա Սլոյկային, ինքը փրկօղակ է հատկապես կանանց համար։ Բարի երեկո բոլորին, ինձ համար շատ մեծ նշանակություն ունի այս մրցանակը Դելիկատո կազմակերպության անունից, քանի որ այն ոչ միայն մեզ համար կարևոր է, այլ նաև պատասխանատու, և շնորհակալություն եմ ուզում հայտնել բոլոր կազմակերպիչներին և մեր գործընկերներին իրենց վստահության և աջակցության համար։ Շնորհակալություն Արև Խաչատրյանին մրցանակները հանձնելու համար։ Սիրով հիշեցնեմ մեր գործընկերներին. Մաթևոսյան ընկերություն իր բարձրակարգ գինիներով և ID Print ընկերություն շտապեք պատվիրել որակյալ այցեքարտեր 50% զեղչով։ Բարեկամներ, ավարտվեց Ոսկե դափնի վստահելի ապրանքանիշ մրցանակաբաշխությունը։ Եկեք շնորհավորենք բոլոր մրցանակակիրներին, նրանց մաղթենք աշխատանքային և անձնական հաջողություններ։ Իսկ այժմ ես սիրով բեմ եմ հրավիրում Համազգային վստահության խորհրդի նախագահ Աստղիկ Խաչատրյանին։ Տիկնայք և պարոնայք, սիրելի մրցանակակիրներ, եւս մեկ անգամ շնորհավորում ենք ձեզ, ցանկանում ենք ուժ ու եռանդ, առողջություն և երկար, երկար տարիների կյանք։